ուզում եմ իմ գոհունակությունը արտահայտեմ այս պաշտոնական այցի եւ նրա հաջող ընթացքի առիթով։ Դուք արդեն նշեցիք առանցքային արդյունքը այցի մեր հարաբերությունների զարգացումն է մինչև ռազմավարական գործընկերություն եւ կարծում եմ այս հենքի վրա մենք նոր լիցք կհաղորդենք մեր հարաբերությունների զարգացման հետագա ընթացքին բոլոր ուղղություններով՝ քաղաքական երկխոսության բարձր մակարդակ, տնտեսական համագործակցության խորացող մակարդակ եւ իհարկե նաեւ հումանիտար ոլորտում մեր գործակցությունը նոր դրսեւորումներ է ստանում։ Այսօր Աստանայում փողոցներից մեկը անվանակոչվեց հայոց գրերի հեղինակի Սուրբ Մեսրոպ Մաշտոցի անունով եւ սա նույնպես մենք ընկալում ենք որպես հարգանքի դրսեւորում հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ իհարկե Ղազախստանը որպես պետություն, որպես զարգացող պետություն, որը ունի հաջողություններ եւ այդ հաջողությունները տեսանելի են եւ իհարկե Ղազախստանի ժողովուրդը վայելում է մեր պետության եւ ժողովրդի մեծ հարգանքը եւ իհարկե այդ հարգանքը կարևոր հենք է հարաբերությունների հետագա զարգացման համար։